Լավ, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, երկու խոսք ուղղակի վերջին կարևոր իրադարձության մասին, բայց նորից ցավալի իրադարձության մասին, փաստորեն մենք տեսանք, որ երկիր հանձնելու, հողեր հանձնելու քաղաքականությունը շարունակվում է, ցավոք սրտի, այստեղ մենք նստած ենք մեր գործընկերներով Իվա Տատոնոյանի եւ Շաքի Իսայանի հետ, նաեւ Արտյոմ Ծառուկյանի հետ, երևի թե մի 2-3 շաբաթվա ընթացքում երկու անգամ եղել ենք, արդեն դու գիտեք, Սյունիքում, նաեւ այդ ճանապարհով, որտեղ որ այսօր Գորիս Կապան եւ Կապան ճակատեն այդ հատվածում, որտեղ ադրբեջանական դրոշներով այդ ադրբեջանցիները զինված կանգնած են, այսինքն ինքը փաստը արդեն եղել էր, բայց մենք հասկացանք, որ դա ուղղակի հենց այնց գալով չի եղել, այլ եղել է համաձայնությամբ, իսկ եթե այդպես առանց համաձայնության է եղել, ընդունենք, նշանակում է ուր ասես կարող է գնան ադրբեջանցիները Հայաստանի տարածքով, բնականաբար ես ուզում ասեմ, որ շարունակվում է կապիտուլյացիոն քաղաքականությունը եւ ուղղակի մեկ բան եմ ուզում ասեմ, որ եթե իշխանությունը իրականացնում էր եւ շարունակելու է կապիտուլյացիա, ընդդիմությունը պետք է իրականացնի հրատապ մոբիլիզացիա, այսինքն ամբողջ ժողովուրդը, ազգը պետք է դառնա անդիմության այս իշխանությանը եւ շատ արագ, որովհետեւ հիմա մենք չգիտենք խորհրդային Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրից, որով նաեւ մեր Հայաստանի այդ տարածքն է, ինչքան է մնացել, որևէ մեկը այսօր չի կարող ասել։ Խնդրեմ, հիմա հարցեր եք։ Հարցերին խնդրեմ Լիբսի Մեջաբեջյան։ Իրականում ես որևէ էքստրաորդինար բան չեմ տեսնում Վազգեն Մանուկյանի կողմից իր մտահոգությունների բարձրաձայնման առումով, որովհետև նախորդին պարոն Մանուկյանը կոնկրետ մատնանշել է հատկապես որ մտահոգություններով պայմանավորված է այսօր հայտարարել հանրահավաքի անհրաժեշտության մասին, դա պարոն Մանուկյանի անձնական նախաձեռնությունն է եղել եւ այստեղ պարոն Մանուկյանը որպես հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու կարծում եմ, որ որևէ դեպքում կաշկանդված չէ այսպես սեփական միջոցառումներով կամ հանդիպումներով կամ օրակարգով հանդես գալու առումով, այնպես որ այստեղ պետք չի որևէ իրականում հակասություն կամ խնդիր փորձել գտնել, սրանք մեկը մյուսին շարունակող, այսպես զուգահեռաբար ընթացող գործընթացներ են եւ ոչ թե առանձին կամ առանձնանալու ինչ որ երկիմաստություն պարունակող գործընթացներ, իրականությունը սա է, ավելին չեմ կարող ասել այս հարցի հետ կապված։ Մենք որևէ այդպես առանձին քննարկում չենք ունեցել առանձին ձևաչափով մասնակցության հետ կապված, բայց մեր բոլոր այն թիմակիցները կամ համակիրները կամ կուսակիցները, ովքեր որ ցանկություն կունենան, որովհետև պարոն Մանուկյանը հստակ մատնանշել էր մտահոգությունների այդ շրջանակը, որով պայմանավորված այսօր հանրահավաք է անցկացվելու, բնականաբար, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր կիսում են այդ մտահոգությունները, բնականաբար կարող են մասնակցել։ Մենք այս պահին բազմաթիվ հանդիպումներ ունենք եւ ժամանակի հետ կապված խնդիրներ չլինելու դեպքում որևէ այսպես օրգանական խնդիր կամ հակասություն չկա։ Բայց չենք բացառում, որ մեր մեկ այլ գործընկերներ իրենց մասնակցությունը կունենան։ Ուրեմն իշխանականները շատ բան կարող են ասել, ինչ որ իրենց ձեռնտու է ասում են։ Այսօր, եթե որևէ նոր բան չի հայտարարվել, այն ինչ որ կա, այսինքն ստատուս քվոն, ինչ որ մենք բոլորս գիտենք, դա պահպանվում է։ Իսկ հետ գնալով այսօրվա հանրահավաքի, то есть հրավիրված Վազգեն Մանուկյանի կողմից այդ հավաքին, պետք է ասեմ, որ որքան ես գիտեմ, նաև երեկոյան լսել եմ Arnews-ով իր հարցազրույցը, փաստորեն այն ինչ որ եղավ նոյեմբերի 9-ի գիշերը այդ հուշագիրը կապիտուլյանտական ստորագրելուց հետո տեսակ որ ժողովուրդը ինքնաբուխ դուրս եկավ հիմա ոնց որ նրա շարունակությունն է այսինքն ելի մենք տարածքներ ենք տվել հիմա հրատապ այսպես կոչված ես հասկացա որ հրատապ հավաք է դա ինչ է կատարվում հիմա տեսեք ես հետ գնամ իմ գործընկերների հետ մենք եղել ենք երբ որ Սիսյանի այդ հատվածում
ծղուկ լեռան այդ վերևը հիմա ձյունը անդեղ 11 կիլոմետր է միջև Զանգերից ներքև այդ մայրուղին։ Ձյունը որ գնաց, այդ նույն GPS-ով գալու են եւ ամբողջ այդ միջպետական մայրուղին M2-ա թե ոնց, ասինքն այդ ամբողջապես լինելու է նրա կրակի տակ, ասինքն դրոշը դուք տեսնելու եք։ Նույն բանը մենք եղել ենք Շաքե Իսայանի հետ Ջիլ գյուղում, Արտանիշ Ջիլ շորժայի հատվածում ճամբարակում, ձյունը որ գնաց, մենք գնացել ենք դեռ գերեզմաններ, որ հարգենք հերոսների հիշատակ են, մի 150 մետրի վրա է այդ ձյունը գնաց գալու են GPS-ով։ Եվ տենց քանի տեղ Հայաստանում մենք ունենք։ Հիմա ինչ անենք, նստենք սպասենք, որ ձյունը կգնա, Հայաստանի տարածքը 29.8000 քառակուսի կիլոմետր, մեկը կարա դառնա 24000։ Դա նորմալ է։ Սա ինչ է սա նշանակում։ Այսինքն այդ հրատապությունը ես հասկանում եմ, դրանով է պայմանավորված։ Շատ հակերճ ներեցեք ես շարունակեմ, հետո կարձագանքեմ ձեր հարցին, հա։ Նախ պետք է ասեմ, որ այն ջանասիրությամբ, որով որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ անդրադառնում են ընդդիմության ներսում կամ հայրենիքի փրկության շարժման ներսում իրականացվող քայլերին կամ հրապարակային հայտարարություններին, շատ լավ կլիներ, որ նույն ջանասիրությամբ, ասենք օրինակ 3 օր է շրջանառվում է այդ փաստաթուղթը, հա, որը որ վերաբերում է Սյունիքի այսպես տարածքային ամբողջականությանը, ճանապարհ անվտանգությանը։ Շատ լավ կլիներ, որ նույն ջանասիրությամբ իշխանության ներկայացուցիչներից որևէ մեկը կամ կառավարության պատասխանատուներից որևէ մեկը արձագանքեր, թե դա ինչ փաստաթուղթ է, որովհետև եթե բոլոր մնացյալ դեպքերում մենք տեսել ենք, որ անձամբ հենց կառավարության ղեկավարի մակարդակով, ասենք օրինակ, չգիտեմ, կորցրած կամ գողացված օծանելիքի կամ ժամացույցի հետ կապված հերթական լայվով են հանդես գալիս, 3 օր է ամբողջ մամուլը համացանցը հեղեղված է այն փաստաթղթով, ըստ որի Սյունիքի տարածքային ամբողջականության հետ կապված խնդիր կա եւ ճանապարհների անվտանգության հետ կապված լրջագույն խնդիր կա։ Մենք 3 օր է ականատես ենք լինում ձայն բարբառո հանապատի իրավիճակի, որևէ մեկը հարկ չի համարում պատկան մարմիններից, պատասխանատուներից արձագանքելու այս հանգամանքին եւ թերևս հերթական անգամ մենք post factum տեղեկանում ենք այլևս ձեռք բերված պայմանավորվածության կամ այլևս ստորագրված փաստաթղթի մասին։ Սա այս մասով ինչ վերաբերվում է մոբիլիզացիային, բնականաբար դա առիթ ունեցել ենք ասելու եւս մեկ անգամ վերահաստատում ենք, կան բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը այսպես խորը ողբերգության մեջ է գտնվում։ Դուք տեսականորեն, եթե մեկ վայրկյան պատկերացնում ենք, թե որքան ընտանիքներում է այսօր սուգ, հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր վիրավորներ, որոնց ընտանիքները այսօր ամենօրյա ռեժիմով զբաղված են իրենց երեխաների ամուսինների համար հաշմանդամության կարգերի ձեռքբերման հետ կապված խնդիրների կարգավորման, պրոթեզավորման, հաշմասայլակների ձեռքբերման օրինակ աշխատանքներով, անհետ կորածների, ռազմագերիների հարազատները, սարսափելի ողբերգություն է եւ այո, որոշակի առումով նաեւ այդ մարդիկ սահմանափակված են թե իրենց բողոքի ձայնը բարձրացնելու ցանկությունից դրա բացակայությամբ ավելի շուտ, այնպես որ ես կարծում եմ, որ համազգային եւ համահայկական պահանջը իշխանությունների հրաժարականի ձևավորված է միանշանակ եւ ցանկացած պահի այդ այսպես ձևավորված բացասական տրամադրությունները պայթելու են վստահաբար։ Ես մի փոքրիկ հավելում անեմ, անդրադառնալով ձեր նախորդ հարցին, մեր կուսակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության օրակարգում, եթե որևէ փոփոխություն լինի, վստահ եղեք, որ մենք մեր այսպես փոփոխությունների մասին կհայտարարենք։ Քանի դեռ չկան այդ փոփոխությունները եւ որևէ նոր հայտարարություն չի եղել, ուրեմն որևէ այսպես փոփոխություն չի եղել։ Ինչ վերաբերում է Սյունիքի հետ կապված խնդիրներին, ապա իսկապես մեզ համար շատ անհասկանալի է, որ այդ ինչպես է պատահում, որ նախ կհիշեք, դեռ նոյեմբերի 9-ից հետո մեր խմբակցության տարբեր ներկայացուցիչներ, տարբեր այսպես տեղեկությունների, մտահոգությունների հիման վրա, մեր խմբակցության տարբեր ներկայացուցիչներ, պարոն Մելքումյանը մասնավորապես եւ այլ գործընկերներ գաղտնի հավելվածի մասին տեղեկություն իրենց հայտարարություններում բարձրաձայնել են եւ այո թույլ տվեք ասել որ այսօր էլ մենք շարունակում ենք ունենալ ողջամիտ կասկածներ որովհետեւ կհիշեք նախորդին փոխվարչապետի պատասխանը ոչ թե այսպես ասենք լուծումներ տվեց եւ մեկ ընդմիշտ փակեց այդ հարցադրումը, այլ ճիշտ հակառակը մեզ նորանոր մտահոգիչ այսպես մտահոգություններ փոխանցեց։ Բացի այդ, երբ մենք
Երբ ակնարկվում է պետական գաղտնիքի մասին, դա ձեզ օրինակ մտահոգության առիթ չի հանդիսանում։ Ես ավելին ասեմ, դրանից ընդհանրապես, նախորդ լիագումար նիստին ես փոխվարչապետ Տիգրան Ավինյանին, պարոն Մելքումյանի մատնանշած Սիսիանի ճանապարհահատվածի հետ կապված հարցադրում եմ անում, եւ փոխվարչապետի պատասխանը ինձ մի բանի մասին է հուշում, կամ փոխվարչապետը չի տիրապետում իրավիճակին, կամ կա կոնկրետ այլ բանավոր կամ չգիտեմ փաստաթղթային պայմանավորվածություն, որի մասին այս իշխանությունները դեռևս շարունակում են լռել, հավանաբար այսպես փորձում են դոզավորված այդ տեղեկությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հրամցնել։ Ինչու ենք ասում սա, որովհետև երբ մենք այնտեղ էինք, համայնքի ղեկավարները հստակ նշում են, կոնկրետ Ծհուկ լեռան հատվածում կա խնդիր։ Այս պահին GPS-ը արձանագրել է, որ դա Ադրբեջանի տարածք է, եւ իրենց փոխանցվել է Իսկ քանի որ համայնքի ղեկավարները իրենք են այդ ժամանակահատվածում անմիջապես պետության փոխարեն առնչվել ադրբեջանցի զինվորականների հետ, որ երբ որ ձյունը կհալվի, Գառնան այդտեղ տեղի կունենան սահմանազատման աշխատանքներ։ Նույն խնդրին մենք ականատես եղանք Արտանիշ համայնքում, որտեղ արդեն մեզ համագյուղացիներն են, ներողություն, Ջիլ համայնքում, որտեղ ես նկարներ ունեմ իմ հեռախոսում, համագյուղացիներն են ցույց տվել կոնկրետ դիրքը եւ ասել, որ նույն խնդիրը իրենց սպասում է Գառնանը, որևէ մեկը այս մասին, այս իշխանություններից այդ մասին լսել եք, անգամ հարցադրում ենք անում, փոխվարչապետը չի պատասխանում այդ հարցադրմանը, այսինքն ես այո, պնդում եմ, որ ունեմ ողջամիտ կասկած, կամ այս իշխանությունը, իդեմս փոխվարչապետ Տիգրան Ավինյանի, չի տիրապետում իրավիճակին, կամ կա գաղտնի պայմանավորվածություններ, գաղտնի հավելվածներ, որի մասին մենք դեռևս վաղուց ասել ենք։ Տեսեք, ուրեմն շատ կոնկրետ օրինակով ասելու եմ, ես իշխանական պատգամավորներից մեկին պարլամենտում միջանցքում ասեցի, ընդեղից ընտրված պատգամավորներից մեկին, որ չհասկացա, բանակցող կա, թե չկա, թե հակառակը ծրագիր եք անում հանձնելու, ինքը զարմացա, որ մենք գիտենք։ Շուրնող գյուղը, որտեղ մենք եղանք, այն 12 տները, չէ, այն Ստեփան Պապիկի Գոմի միջով անցնում է սահմանը, այսպես կոչված, աբսուրդ է։ 84-86 թվականներին սովետական Հայաստանը այդ շուրնուխը սովորական գյուղ չի, ինքը անտառ տնտեսության, օժանդակ տնտեսություն է եղել, այսինքն անտառներն է դրա։ Այդ անտառապատ մասը տվել են Հայաստանին, ավելի հեռու, ոչ թե 12 տները ի վերուս տեղել է։ Եվ դրա փոխարեն մի 2-3 կիլոմետր դեպի Գորիս կոչվում է Մազրիդուս տարածք։ Ես որ ասեցի զարմացա, ասում եմ որտեղ ես գիտեք, որտեղ գնացել զբաղվել ենք։ Հիմա մենք պատգամավորներս մի օր, երկու օր գնացել ենք, զբաղվել ենք, այս սրա մասին չգիտի իշխանությունը, եւ բարձրագույն պաշտոնյային հարց եմ տալի, ասում եմ այդ 12 տան կողքը եղել է գյուղի շուրնուխ, խորհրդային Հայաստանի գյուղի Փոստը, ասում եմ ինչ կապ ունի փոստը, ոչ թե փոստը ինդեքսով տարածք, որ դու նամակ ես ուղարկում, ասինքն պետք է գա Ադրբեջան, այդ նամակը նոր գա Հայաստան, ասինքն աբսուրդ է, ես չեմ հասկանում։ Ասինքն այս այնպիսի բաներ են, որ դու կարող ես պարզել, նախկին աշխատողների հետ անտառտնտեսության խոսել, զբաղվել եւ գնալ ցույց տալ ու ապացուցել։ Չհասկացա, մենք ուժ իշխանությունը ուժ չունի, չի կարող նա բանակ։ Դրա համար ասում ենք պարտվածը հրատապ պիտի հեռանա։ Ինչքան մնան, միջև գարուն այնքան է ձյունը հալվելու է եւ այդ տարածքները մենք տալու ենք։ Եվ մի փոքրիկ հավելում էլ, անկախ այն հանգամանքից, որ այս իշխանությունները շարունակում են որոշ հարցերում լռել, որոշ հարցերում փորձում են այսպես ծածկադմփոց անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսպես չիրազեկվեն, մենք միևնույն է շարունակելու ենք այս օրերին էլ, մենք ակտիվ գնում ենք մարզեր, յուրաքանչյուր համայնքում հանդիպումներ ենք ունենում, շատ դեպքերում այո, հենց համագյուղացիներն են մեզ, համայնքի ներկայացուցիչներն են մեզ ասում որոշ ինֆորմացիաներ, որովհետև ցավոք սրտի, այո, այսօր իրենք լրիվ միայնակ են մնացել եւ իրենք են առնչվում կոնկրետ թշնամու հետ եւ այո, մենք հենց իրենցից ենք իմանում, ինչը իհարկե մեզ որպես ազգային ժողովի պատգամավորներ բնավ պատիվ չի բերում, որ պետությունը մեզ այդ մասին չի իրազեկել, բայց քանի որ այսպես ծածկադմփոցը շարունակվում է, բնականաբար մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի մեկ էլ Գառնանը չպարզվի, որ այս բարձունքը եւս, հետո մյուս ամիսը այս բարձունքը եւս եւ այդպես շարունակ։ Եվ մի կարևոր բան եմ ուզում հիշեցնեմ, ու այսքանից հետո ինձ համար ամենա այսպես ողբերգականը այն է, որ կանգնում են եւ ազգային ժողովի բարձր ամբիոնից հայտարարում են, որ Սյունիքը անվտանգ է։ Այն դեպքում, երբ իրենք
ամիսներ են անցել, չէին գնացել եւ չեն գնացել Սյունիք։ Ես իհարկե ուրախ եմ, որ փոխվարչապետը իմ հարցադրումից հետո գոնե այսպես կամ գտավ իր մեջ գնալու անձամբ Սյունիք տեսնելու, բայց մինչեւ անգամ գնալը իրենք հասկանում եք կանգնում են ու ամբիոնից հայտարարում են Սյունիքը անվտանգ է։ Դա իսկապես Սյունեցուն համար առաջինը այսպես բան են անում, վատ իրավիճակի մեջ են դնում, որովհետեւ այս իշխանությունները չեն հասկանում, որ անվտանգ գոռալով Սյունիքը կամ մեկ այլ սահմաններ չեն դառնալու անվտանգ։ Եթե կա խնդիր, պարտավոր ենք այդ խնդիրների մասին բարձրաձայնել։ Իրենք ամեն ինչ անում են, որ մենք խորհրդարանում փակ թե բաց քննարկումներով դա չիմանանք։ Իրենք ամեն ինչ անում են, որպեսզի դուք չլուսաբանեք։ Իրենք ամեն ինչ անում են, որ այս կամ այն համայնքապետը չբարձրաձայնի դրա մասին, բայց ես ձեզ վստահեցնում եմ, ծածկադմփոց անել չի ստացվելու։ Բայց դուք